Շատ ուրախ եմ ձեր համայնքում գտնվելու համար։ Շատ գողտրիկ սիրուն համայնք ունեք, որը որ իհարկե ունի շատ խնդիրներ, բայց մենք միասին կարանք այս համայնքը վերածենք շատ նորմալ գեղեցիկ սիրուն մի հատ գյուղի, որը որ շատերին կձգի այստեղ։ Ճանապարհը նականա եկանք, տեսանք ուրախավոր վիճակա, բայց ճանապարհի հետ կապված ունենք 100 միլիոնի խնդիր, որը որ բնականա համայնքը, նույնիսկ խոշորացված համայնքը ի վիճակի չլինի դա անելու, որտեղ մի համայնք չի ձեր խոշորացված համայնքում, չեք կարող 2 տարվա կամ 1 տարվա ամբողջ բյուջեն դնել, բայց սա պետքա քննարկել, կամ պետքա արվի համայնքի ներդրումով, բայց քիչ մասնաբաժինով, կամ պետքա արվի մաս-մաս մի քանի տարվա ընթացքում։ Այս կքննարկենք մենք առանձին եւ խմելու ջուրն ա խնդիրը, որը որ ըստ էության վատ որակի ա եւ խմելու համար պիտանի չի։ Կհասկանանք, այս 60 միլիոնը, որ նշել եք, դա ջրամբարի եւ քլորացման հնարավորության համար ա սա նախատեսվում, թե ջրագծերն էլ փոխելու։ Կարնակյուրից Արտակի ինքանցը մոտավորապես 20 կիլոմետր հեռավորությունից ա գալի, այնտեղ կապտաժները վերջի, կարելի ասել, ջրագիծն անցած 50 տարի առաջ, վերջի 10 տարվա մեջ կապտաժներ չի վերանորոգվել, կապտաժների մի մասն են այսօր գործող, 7-ից 4-ն են գործող դարը։ Մի ժամանակ, տնտեսության ժամանակ նաև գետն էր միանում, գետ անջատված ամենակապտաժների ջուրը, Արտակին ցանց, բասեինի վերանորոգում ու քլորացում, որովհետև եթե նույնիսկ այդ ամեն ինչը արվի, առանց քլորացման խմելու ջուր չեն կարող համարել, դա քլորացում չի արվել, խմելու չի։ 60 միլիոն դրամը բնականաբար էլի հասկանում եք, որ մեծ գումար է, բայց այն որ երկու հարցին էլ հետևողական են լինելու, այդ միանշանակ արդյունքների մասին ձեր համայնքապետի միջոցով դուք կիմանաք, թե ինչ են կարել, ինչ չեն կարել։ Վարելահողերի հետ կապված, ժողովուրդ ջան, վարելահողերը իմացեք, որ հողը ընդհանրապես Հայաստանում եւ ձեր համայնքում դա ինքը, եթե այս պահին էլ չի, ինքը թանկ կապիտալ է։ Եթե դուք դա փոխեք, վերափոխեք ձեր այդ գյուղատնտեսության նկատմամբ ձեր վերաբերմունքը, իմացեք, որ 1-2 տարի հետո շահեկան վիճակում է լինել, որովհետեւ չվարվող հող Հայաստանի Հանրապետությունում չի լինելու, դա բացառվում է, 1-2 տարվա մեջ բոլոր հողերը պետքա վարվեն, ու պետքա վարվեն խելացի ձևով, պետքա մշակվեն խելացի ձևով, ու դա շահույթ ա բերելու։ Մենք այնքան հարուստ երկիր չենք, որ մեզ թույլ տան նման ճոխություն, որ հողերը չվարենք, չաշխատենք, բայց ունենանք նորմալ երկիր, դա բացառվում է։ Մյուսը սուբվենցիաները, այս տարի սուբվենցիաները Լորի Բերտ համայնքը ամենաակտիվներից է եղել։ Հարկերի առումով տեղյակեն, որ ձեր համայնքը 100%-ից ավել է հավաքագրել հարկ։ 101.8%, բովաձորը 116%։ Այո։ Կարելի ասել առաջին ակտիվ հավաքագրող համայնք։ Եվ մի կարևոր բան, որ տպավորությունը ոնց որ տեսխալա, ուրեմն իմացեք, որ ժողովուրդ ջան, ես որևէ համայնքապետի կամ որևէ պաշտոնյայի երբեք հովանավոր չեմ եղել ու չեմ էլ լինելու։ Դուք եք իմ մարզի բնակիչները, քաղաքացիները, եւ ես կոչված եմ ձեր շահերը պաշտպանելու։ Համայնքապետի հետ համատեղ կլինի դա, ոնց կլինի, առաջի իմ խնդիրը ձեր շահերը պաշտպանելն է, ոչ թե համայնքապետից, այլ ընդհանրապես, որովհետեւ համայնքապետը շատ նորմալ գործառույթները կարա իրականացնի եւ մենք գտնվենք նույն դաշտում։ Իսկ նախկին այդ չարաշահումների ընդհանրապես բարձրացած, գիտեք, հարցեր կան, բոլոր փաստաթղթերը իմ մոտ են եւ դրանով զբաղվում են արդեն իրավապահ մարմինները, ով որ թվականին ուզում է հիմա լինի, ուզում է 10 տարի առաջ լինի, ուզում է 20 տարի առաջ լինի, ով ինչ թույլ ա տվել, պետքա պատասխան տա դրա համար։ Ես առաջի շահագրգռված անձն եմ, որ բոլորը պատասխանատվություն կրեն նախկին եւ ներկա սխալների համար, ու դա ինչով ա կարեւոր, որ մենք բոլորս հասկանանք, որ եթե 20 տարի առաջ եղել ա հանրապետական ուսակցության իշխանություն, եղել է անպատժելիության մթնոլորտ, մարդիկ մտածել են, որ դա լինելու է հարատև, պետք է սերնդեսերունդ անցնի եւ այլն, ու իրանք անպատիժ են մնալու, այսօր մենք դրանով պետք է ապացուցենք, որ բոլորը թեկուզ անցնի 20 տարի, պետք է պատասխան տան իրենց ապօրինի գործողությունների համար։ Դա իմ մոտեցումն է, եւ որևէ մեկը չի կարող այնպես մեղադրի, որ ես որևէ համայնքապետի հովանավորում եմ, սիրած համայնքապետեր ունեմ, որոնց հետ աշխատում եմ, կամ նման բան չկա ու չի կարա լինի։
Իմ խնդիրը ձեր շահերն են, որպիսի պաշտպանվեն, ամեն ինչ նորմալ լինի, համայնքը նորմալ զարգանան, նորմալ օրինական դաշտում փոխհարաբերություններ լինի։ Պարոն Ներսիսյանին, ես այս աշխատանքային պրոցեսի ընթացքում ճանաչում եմ այդ ձևով, որ բայց նույնիսկ պարոն Ներսիսյանը կլինի, թե Պողոս Պողոսյանը, թե ես կլնեմ, թե իմ ընտանիքի անդամը կլինի, կփորձի դուրս գա այդտեղից, ապօրինի օրինականության դաշտից դուրս կգա, կգրի պատասխանատվություն, ինչի մասին է խոսքը։ Դա վերաբերվում է բոլորիս, սկսած ինձանից, բոլորովս ավարտած, պետք է այդ մոտեցումը լինի։ Եվ հիմա ձեր համայնքի բնակիչը, որ հարցեր է բարձրացրել, որտեղ կարող են հայտնաբերվել նման բաներ, դրանով կզբաղվեն օրինապահ մարմինները, որտեղ մեր գործառույթը չի, ես քննիչ չեմ, որ գամ մտնեմ համայնք ու սկսեմ քննություն իրականացնել, ձեզնից հարցազրույցներ վերցնեմ, դա ես իրավունքեր չունեմ անելու, ով որ պետք է դրանցով կզբաղվի։ Որ դուք մի բան պետք է վստահելնեք, որ եթե 1 դրամ հարկ եք մուծում, այդ 1 դրամ հարկը պետք է ծախսվի տեղին։ Եթե օրինակ ունենան 60 միլիոնը հայթայթենք եք ուզենան գործ անենք, դա պետք է անենք որակյալ, որ 60 միլիոն ծախսելուց հետո այդ հարցը փակվի ուղղակի։ Ամենի ասֆալտ ենք անելու, անելու ենք որակյալ, որ լինի որակյալ և ծառայի երկար ժամանակ։ Դա ես երաշխավորում եմ ուղղակի։ Այլ բան, այլ փոխհարաբերություն մեր մեջ չի կարա լինի։ Ամեն ինչ օրինական և ինձ ընդունեք որպես ձեր բարեկամը, ինչ հարց կարա լինի, կարաք իմ օգնականների միջոցով կամ գրելով հանգիստ ինձ դիմեք, վստահ եղեք, որ կարողա նույն վարկյանին չէ, բայց 1 օր հետո, 5 րոպե հետո պատասխանը կստանաք։ Որևէ խնդիր չկա մեր մեջ շփվելու, իրար հետ ինչ-որ հարցեր բարձրաձայնելու։